Սալիկներին նոշ, բազմազան և ժամանակակից տեսականին արդեն իդեալ համակարգում է։ Ինչպես Հայաստանի Հանրապետությունը կարող է չեղարկել Բաքվի ես հեռուն գնացող մեքենայությունը, ինչպես հայկական ենթակառուցվածքը զարգացնել այնպես, որ մենք դառնանք գործոն, ոչ թե գործոնից կախված կույրագի։ Քննարկել եմ Հայաստանի Հանրապետության տրանսպորտի և կապի նախկին նախարար Հերիկ Քոչինյանի հետ, պարոն Քոչինյանը մեզ հետ արդեն կապի մեջ է։ Ողջունում եմ ձեզ և շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք, պարոն Քոչինյան։ Շնորհակալություն հարցի համար։ Պարոն Քոչինյան, երեկ Պուտինը առցանց մասնակցեց հյուսիս-հարավ կոչվող, բայց ադրբեջանական նախագծի հուշագրի ստորագրմանը, երկկողմ հուշագիր էր Ռուսաստան, Ադրբեջան, Իրան մակարդակում, այդ թվում երկաթգծի մասով համաձայնություն ձեռք բերելու։ Ինչ եք կարծում, սա ավտոմատ չեղարկում է հայկական հյուսիս-հարավի հնարավորությունը։ Ես ձայնն ընդհատվեց, ես լավ չի հասկացա, բայց… Պարոն Քոչինյան, ես կարող եմ կրկնել, երեկ երկկողմ հուշագիր ստորագրվեց Ռուսաստանի, Ադրբեջանի և Իրանի միջև երկաթգծի վերականգնման մասով, սա ավտոմատ և ինքնին չեղարկում է Հայաստանի Հանրապետության հյուսիս-հարավ նախագիծը, թե մեկը մյուսի հետ զուգորդել չարժե։ Գիտեք ինչ, երբ որ մենք ասում ենք հյուսիս-հարավ, հաճախ մենք ցամաքային ավտոմոբիլային հաղորդակցությունը նկատի ունենք։ Երեկվա փաստաթուղթը, որ Իրանը և Ռուսաստանի Դաշնությունը ստորագրեցին, երկաթուղային հաղորդակցության հետ է կապված, ես չեմ ուզում դրանք մեկը մյուսից բացառել, բայց ներքին մի անհանգստություն ունեմ, որ այդ փաստաթղթով կարծես թե Հայաստանը դուրս է մնում։ Չգիտեմ, ժամանակը դա ցույց կտա, որքան եմ ես ճիշտ կամ սխալ, բայց այնուամենայնիվ այդպիսի անհանգստություն ես զգում եմ, քանի որ եթե երկաթուղային այդ հաղորդակցությունը աշխատի և մեծածավալ բեռներ սկսեն փոխադրել, ապա ավտոմոբիլային ճանապարհներով հաղորդակցությունը մեծ ծավալներ երբեք չի ստանա։ Իսկ ինչ վերաբերում է երկաթուղով Իրան, Ջուրֆա, Հայաստան, հետո դեպի Վրաստանով, դեպի Ադրբեջան, Ռուսաստան, ապա դա շատ բանով կախված կլինի, թե մենք Ադրբեջանի հետ այդ երկաթգիծը երբ կբացենք կամ չենք բացի։ Կցանկանայի ձեր կարծիքը իմանալ նաև մեղրիով անցնող երկաթգծի մասով, վարչապետ Փաշինյանը Իլհամ Ալիևի հետ Բրյուսելում հանդիպման, երկկողմ հանդիպման ժամանակ, այսօր արդեն կառավարության նիստի ժամանակ հայտարարեց, որ որոշակիորեն մոտեցել են կարծես պատկերացումները երկաթգծի մեղրիով անցնող երկաթգծի մասով, առհասարակ կարևոր է այս երկաթգծը մեզ համար, թե ոչ, որովհետև դա խոշոր հաշվով անցնելու է Հայաստանի ամենահարավային կետով, Արաքսի հովտով, և այնպես չէ, որ սա դառնալու է մեծ հանգույց, օրինակ Երևանի բիզնեսի համար, որը ի վերջո Երևանում է կենտրոնացած բիզնեսը, կամ Գյումրու, կամ մյուս քաղաքների, Վանաձորի համար։ Արդյոք սա առհասարակ արդյունավետ բան է, թե վերջի վերջո դառնալու է բացառապես ադրբեջանական երկաթգիծ, որով անցնելու են բացառապես ադրբեջանական, թուրքական, ինչպես կցանկանաք բեռները։ Այդ երկաթգիծը ամենաինտենսիվ կերպով աշխատել է 89 թվականին երկրաշարժից հետո, երբ մեծածավալ բեռներ էին գալիս երկրաշարժի գոտու վերականգնման համար, և եթե այդ բեռների կառուցվածքը նայենք, բեռներում զգալի տեղ ուներ նաև նավթամթերքներ, մազուտ, բիտում և այլն։ Եվ պարզա երկրաշարժի համար եկող շինարարական նյութ էր։ Այսօր նման բեռներ չեն լինելու։ Հայաստանը երկաթգծով ներ է մուծում 1 միլիոնից մինչև 1 միլիոն 200 հազար տոննա տարբեր բեռներ։ Հիմա, երբ որ այդ երկաթուղին ենթադրենք, թե մի օր սկսի աշխատել, ապա Հայաստան եկող բեռների մի մասը կարող է տեղափոխվել, և դուք ճիշտ նկատեցիք, որ այդ երկաթգիծը մեր արդյունաբերական կենտրոններից հեռու է գտնվում։ Անկես լինենք, այդ երկաթուղին հիմնականում ծառայելու է Թուրքիա, Ադրբեջան, այս տանդեմի համար պետք է ծառայի, ըստ ինձ,
Ադրբեջանից ենթադրենք նավթամթերքներ փոխադրելու համար, կամ Թուրքիայի հեռահար նպատակները թուրքալեզու երկրների հետ տնտեսական կապերը ուժեղացնելու համար։ Այդ երկաթգծից կարող է օգտվել նաև Իրանը։ Ժամանակին խորհրդային միության տարիներին 1 միլիոն տոննայի չափ բեռներ այդ ճանապարհով եկել և ջուլֆայով տեղափոխվել են դեպի Իրան։ Կարելի ակնկալել, որ այդպիսի բեռներ կարող են լինել։ Եթե մեր տնտեսական նկատառումները նկատի ունենանք, ապա Ագարակի կամ Քաջարանի մեր հարստացուցիչ ֆաբրիկանների խտանյութը կարող է այդ երկաթգծով գալ Երևանով գնալ դեպի Սև Սովյան նավահանգիստներ և այնտեղից տեղափոխվել։ Խոշորացավալ բեռ միայն դա եմ ես տեսնում, ուրիշ այլ խոշորացավալ բեռներ չեմ տեսնում։ Ինչ վերաբերվում է, որ տրանզիտ բեռներ կգան մեր այդ 38-40 կիլոմետր հատվածով կանցնեն և մենք այդտեղից ինչ-որ ֆինանսական ակնկալիքներ կարող ենք ունենալ, ապա երկարությունն այնքան փոքր է, որ նույնիսկ շատ մեծ ծավալի բեռների փոխադրման դեպքում գործող սակագները շատ փոքրիկ են, մենք մեծ գումարային ակնկալիքներ չենք ունենա և ներդրումները այդ տեսակետից դժվար թե կարողանան ետ բերվել։ Ցավալիորեն, որտեղ ժամանակին առաջարկվում էին բազմաթիվ տարբերակներ, հետո նաև Տավուշի մարզից եկող երկաթգծի տեսանկյունից, և պաստորին Բաքուն պնդում է հենց մեղրիով անցնող երկաթգծի մասով, որտեղ ամենաքիչ վերահսկողությունը և ամենաքիչ ճանապարհը հետ է լինելու, բայց այստեղ կրկին վերադառնանք, պարոն Քոչյան, եթե դեմ չեք հայկական հյուսիս հարավին, որը պետք է իրագործվեր, իրականություն դառնար ինքնին բարձրացնելով Հայաստանի Հանրապետության կշիռը, հստակ է, որ ռուսական կողմը առաջարկում է մի տարբերակ հյուսիս հարավի, գոնե թե մեզ համար հայտնի կամ մեզ համար ցանկալի հյուսիս հարավի, այդ թվում նաև ցամաքային ճանապարհով, որը անցնում է Ադրբեջանով, որտեղ այս դեպքում Իրանից Ռուսաստան ընդամենը մի պետություն պիտի հատեն, դա Ադրբեջանն է։ Իսկ օրինակ հայկական պարագայում արդեն գալիս է Հայաստանի Հանրապետությունը, որի հարավային հատվածներում շատ բարդ է ենթակառուցվածքներ կազմակերպել, հետո գալիս է Վրաստանը, հետո այնուհետև գալիս է Ռուսաստանի Դաշնությունը, ինչը փաստորեն Մոսկվայի համար ոչ այնքան ձեռնտու է, որտեղ երկու դեմոկրատական, այսպես ասենք, ճամբարին պատկանող կամ չգիտեմ, այդպիսին այդ ճամբարին միտված երկրների միջով պիտի անցնի։ Եթե խնդիրը առաջանում այս դեպքում Ռուսաստանի Դաշնության հետ, Հայաստանի ինքնին իր ռեսուրսներով կարող է ինչ որ կերպ առաջարկել, գուցե շահագրգռել Թեհրանին և Նյու Դելհին, ճանապարհը գոնե թե ցամաքային ճանապարհը անցկացնել, ավտո ճանապարհը անցկացնել Հայաստանով, թե մենք բացառում ենք սա ևս, եթե մենք չսարքենք, ուրիշը չի սարքելու ներդրումների տեսանկյունից։ Եթե խոսքը գնում է ավտոմոբիլային ճանապարհներին, ոչ թե երկաթգծին, մենք արդեն դա 10 թվականից սկսել ենք կառուցվում է, չէ՞, ասենք մենք ունենք Երևան Աշտարակ, Երևան Արտաշատ, Երևան միջև հիմա շուտով միջև Գյումրի հատվածը կարողանանք կառուցել եւ այլն, եւ դեպի հարավուղությամ նաեւ եւ նախագծային աշխատանքներն են ավարտված, եւ ըստ իմ ունեցած տվյալների արդեն նաեւ շինարարության համար որոշակի մրցույթային նախապատրաստական աշխատանքներ արդեն իսկ կատարվում։ Բնական է, այնտեղ մեծ գումարների խնդիր կա, քանի որ հարավային հատվածում մեզ մոտ Սիսիանի, Կապանի հատվածներում, որտեղով պետք է ճանապարհը անցնի, տեղանքը շատ բարդ է, կան բազմաթիվ թունելներ, կամ ուժներ, ինժեներական այլ կառույցներ, բայց գիտեք ինչ, նաև չի բացառվում, և ճանապարհներից, հիմնական ճանապարհներից մեկն էր նաև, որ մենք համապատասխան վարկեր կարող ենք ասիական զարգացման բանկից ստանալ, ուրիշ այլ բանկային կառույցներից ստանալ, և այդ ճանապարհը պետք է կառուցել։ Ճանապարհը մեզ համար է առաջին հերթին շատ կարևոր, որովհետև շրջապատված լինելով ոչ բարեկամ երկրներով, մենք պետք է ամենավատ բաներին էլ միշտ պատրաստ լինենք, և այդ ճանապարհը դեռևս 1993 թվականից հողային ճանապարհ է կառուցվել, որոշ ժամանակ նա աշխատել է, հետո փոխարինվել է Գորիս Կապան ճանապարհով, այդ ճանապարհը պետք է կառուցել մի քիչ ծանր ֆինանսական խնդիրներ լուծելով, բայց կառուցել,
Եվ կարծում եմ ճիշտ որոշում կայացվեց ներշերես, երբ առաջին կարգի ճանապարից մի փոքր նահանջ եղավ դեպի երկրորդ կարգի ճանապար, քանի որ ճանապարի կարգի փոփոխությունը բերում է ֆինանսական լուրջ տնտեսումների, դա պետք է անպատճառ հաշվի առնել, եւ մյուս կողմից պետք է պարտադիր հաշվի առնել նաեւ բեռնաշխոսքերը, ինչ ծավալի բեռներ կարող են Իրանից Հայաստանի տարածքով կամ Հայաստանի համար գալ եւ տեղափոխվել։ Երկրորդ կարգի ճանապարհի կառուցումը ֆինանսական առումով խնդիրը որոշակի թեթևացում կունեն։ Հիմա այդ ճանապարհը մենք համարում ենք շատ կարևոր, թե այսպես ընթացիկ, ես կարծում եմ շատ կարևոր ճանապարհ է, ամեն ինչ պետք է անել, որ դա կառուցվի, նաև այդ տարածաշրջանի, հատկապես հարավային տարածաշրջանի տնտեսական զարգացման համար շատ կարևոր կարող է լինել, պետք է անպատճառ շարունակել։ Հիմա ռուսական կողմը որքան դրանով շահաբերված կարող է լինել կամ ոչ, երբեմն նրանք արտահայտություններ անում էին, որ իրենք շահաբերված են եւ այլ, բայց խնդիրը այստեղ նաեւ երկրորդ կողմ, ի վերջո շարունակությունը Հյուսիսում, Վրաստանից կողմ դուրս են գալիս Սևտովից հետո, վրացական ափերից, նավահանգստերից հետո գնում ենք դեպի Ռուսաստան, թե գնում ենք դեպի Թուրքիայի տարածքով Եվրոպա։ Սա էլ այդպես նուրբ ուսումնասիրման խնդիր։ Ռազմավարական տեսանկյունից մեր հյուսիս հարավի կառուցումը մեր անվտանգության մակարդակը կբարձրացնի, ինքնին լինելով արդեն Հայաստանի տիրապետության տակ գտնող այդպիսի լուրջ ճանապարհ։ Ինչ եք կարծում, ինքը ինքնին ենթակառուցվածքը կարող է անվտանգային համակարգի մաս դառնալ կամ դրա բաղկացուցիչը լինել։ Այո, մենք հաճախ, երբ որ անվտանգության մասին խոսում ենք, ճիշտ ենք անում, որ առաջի պլան ենք այսպես քաշում, ասում ռազմական ուժ, ժողովրդի հավաքական կամք եւ այլը, բայց նաեւ անվտանգության տեսանկյունից խիստ կարեւոր է, երբ որ դուք ունեք շատ լավ հաղորդակցության ուղիներ, որը նպաստում է, որ ձեր տնտեսությունը սկսում է զարգանալ, իսկ միայն զարգացած տնտեսության դեպքում կարելի է անվտանգ զգալ։ Անվտանգությունը միայն սահմանի երկարության պրամատը չէ, անվտանգությունը նաև երկրի տնտեսական պոտենցիալն է, և հաղորդակցության ուղիները այդ պոտենցիալի հիմնական բաղադրիչներից մեկն են։ Եթե կենդանի օրգանիզմին նայեն, դա մեր արյունատար երակներն են, որը պետք է միշտ առողջ լինեն։ Պարոն Քոչինյան, անչափ շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք եւ այս կարևոր մեկնաբանությունները տվեցիք մեր եթերում։ Ես հույս ունեմ հաջորդ անգամ տաղավարում կհանդիպենք, ավելի մանրամասն քննարկելու առկա հնարավորությունները Հայաստանի ենթակառուցվածքների զարգացման։ Անչափ շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք եւ տրամադրեցիք մեզ։ Մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ ուղիղ կապ էինք հաստատել Հայաստանի Հանրապետության տրանսպորտի և կապի նախկին նախարար Գործիկ Իտակ Հենիկ Քոչինյանի հետ։